Ծնվել եմ Հանովերի շրջանի Գերդեն փոքր քաղաքում։ Ֆուտբոլով սկսել եմ զբաղվել հորս շնորհիվ։ Նա հանդես էր գալիս տեղի փոքր ակումբներից մեկում։ Ես երբեմն գնում էի նրա մարզումներին, նայում էի, թե ինչպես է խաղում։ Հենց այդպես էլ սկսեցի սիրել ֆուտբոլը։ Մեկ տարի հանդես եմ եկել Դորտմունդի Բորուսիայում։ Այնուհետև ինձ առաջարկով դիմեցին Մյունխենի Բավարիայից։ Մեկ շաբաթով գնացի այնտեղ, տեղում ծանոթացա ամեն ինչի հետ, հասկացա ինչպես է աշխատում համակարգը։ Ինձ շատ դուր եկավ, պայմանագիր ստորագրեցի և տեղափոխվեցի այնտեղ։ Այժմ ես հանդես եմ գալիս ռեգիոնալ լիգայում, որտեղ խաղային ինտենսիվությունը շատ բարձր է։ Մակարդակը բավականին լավն է, հեշտ է զարգացնել խաղային որակները։ Հայաստանի ազգային հավաքականում հանդես գալու որոշումը բավականին հեշտ կայացրի։ Ես սիրում եմ այս երկիրը և շատ հպարտ եմ, որ հայ եմ։ Այն բանից հետո, ինչ նախագահը զանգահարեց ինձ, խոսեցի ընտանիքիս հետ և պատասխանեցի, որ ցանկանում եմ հանդես գալ ազգային հավաքականում։ Ամենաշատը շփվում եմ Գերմանիայից եկած խաղացողների, Սարգսի և Երջանիկի հետ։ Սակոն ինձ խորհուրդ է տվել չլարվել և փորձել խաղալ իմ ֆուտբոլը։ Ես շատ երիտասարդ եմ և կանեմ ինձնից կախված ամեն հնարավոր բան թիմին օգնելու համար։ Ալեքսանդր Պետրակովը շատ է սիրում ֆուտբոլը։ Նա մեծ ցանկություն ունի այստեղ ինչ-որ բան փոխելու։